Ուկրաինայի վրա Ռուսաստանի վերջին օթային հարվածների հետևանքով զոհվել է առնվազն 19 մարդ։ Այդ արդիվ աշխարհի ամենահարուստ երկրների մեծ յոթնյակի առաջնորդների միջև հրատապ վիրտուալ հանդիպում է հրավիրվել։ Մեծ յոթնյակի կողմից մանրամասն հայտարարություններ ունենք, մասնավորապես, որ Ուկրաինայի դեմ ահաբեկչության բոլոր մեղավորները պատասխանատվության կենթարկվեն, սկսած Ռուսաստանի քաղաքական ղեկավարությունից և վերջացրած բոլոր նրանցով, ովքեր ծառայում են այդ ահաբեկիչների շահերին։ Մեծ յոթնյակի առաջնորդները համախմբել են ջանքերը Ուկրաինային տնտեսական անվտանգության ապահովման և մարդասիրական օգնության համար։ Այդ մասին հայտնել է Սպիտակ տան մամուլի քարտուղար Կարին Ժամպիերը։ Նախագահ Բայդենը մեծ յոթնյակի գործընկերների հետ նաև քննարկել է, թե ավելին ինչ կարող ենք անել միասին, նախընտրությունը տալով Ուկրաինայի հակաօդային պաշտպանությանը, ինչը ԱՄՆ-ի համար եղել և կլինի առաջնային։ Մոսկվան, որը մասամբ մոբիլիզացնում է իր բնակչությանը, հայտարարել է, որ ավելի շատ ռազմական օգնությունը Ուկրաինային նշանակում է հետագա էսկալացիա և հնարավոր բախում Ռուսաստանի և ՆԱՏՕ-ի միջև։ Սակայն դիտորդներն ասում են, որ հակաօդային պաշտպանության համակարգերն անհրաժեշտ են ոչ միայն խաղաղ բնակիչներին պաշտպանելու, այլև Ուկրաինայում ապահովության զգացում ստեղծելու համար։ Նախագահ Զելենսկու նպատակն է վերագործարկել Ուկրաինայի տնտեսությունը, որը մեծապես տուժել է Ռուսաստանի ներխուժումից հետո։ Այդ օրվանից ԱՄՆ-ն Ուկրաինային տրամադրել է ավելի քան 16 միլիարդ դոլարի աջակցություն անվտանգության ապահովման համար։ ԱՄՆ-ը և մեր գործընկերները Ուկրաինային տվել են հակաօդային պաշտպանության որոշ համակարգեր, բայց ոչ այնպիսի մեծ ռազմավարական մակարդակով, ինչպիսին է օրինակ Պատրիոտ հակահրթիռային պաշտպանության համակարգը։ Սպիտակ տունը չի հաստատել, թե արդյոք դիտարկում է Պատրիոտ համակարգեր տրամադրելու հարցը։ Պատրիոտը կարող է դիմակայել մարտավարական բալիստիկ հրթիռներին, հեռավար հրթիռներին և առաջադեմ ինքնաթիռների։ Մենք նախատեսում ենք շարունակել Ուկրաինային հակաօդային պաշտպանության համակարգեր տրամադրել։ Ուկրաինայի անվտանգության շուրջ հրավիրված խորհրդակցությունում քննարկվում են զենքի և այլ անվտանգության հարցեր։ Հանդիպումը տեղի է ունենում Բրյուսելում։